Սաղմոս 14-րդ։ Մարդկանց անզգամությունը։ Անզգամն իր սրտում ասաց. «Աստված չկա»։ Նրանք ապականվեցին և գարշելի եղան իրենց գործերով։ Ոչ մեկը չկա, որ բարի գործ անի։ Տերը երկնքից նայում է մարդկանց որդիներին, որ տեսնի, թե կլինի արդյոք մի իմաստուն, որ Աստծուն փնտրի։ Բոլորը խոտորվեցին և միասին անպիտան դարձան։ Բարի գործող չկա, մեկն էլ չկա։ Մի՞թե բոլոր անօրենություն գործողները չեն իմանում, որ ուտում են իմ ժողովրդին, ինչպես հացն են ուտում և չեն կանչում Տիրոջը։ Այնտեղ սարսում են վախից, որովհետև Տերն արդարների սերնդի մեջ է։ Ձախողում է աղքատի խորհուրդը, բայց Տերը նրա հույսն է։ Օհ, թե Սիոնից գար Իսրայելի փրկությունը, երբ որ Տերն իր ժողովրդին վերադարձնի գերությունից։ Հակոբը կցնցա, և Իսրայելը ուրախ կլինի։